Գորիս քաղաքը համարվում է սրբավայր դեռևս Բարդուղիմեոս առաքյալի օրերից։ Բարդուղիմեոս առաքյալի կառուցած վկայականը։ Կա ավանդազրույց, որի համաձայն Բարդուղիմեոս առաքյալը փոքրիկ մի վկայական է կառուցել այստեղ։ Դա այն վայրն է, որտեղ 19-րդ դարավերջին և 20-րդ դարասկզբին կառուցվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Ըստ ավանդության և տեղական հիշատակությունների, Հիսուս Քրիստոսի աշակերտ Սուրբ Բարդուղիմեոս առաքյալը շրջել է Սյունիքում և Գորիսում, հին Գորիսի բարձունքում, եղել է նրա անունով կամ նրա հիշատակին կապված հնագույն սրբավայր վանք, որի հետքերը, պատերը և խաչքարերը ժամանակին տեսել են տեղացիները։ Ըստ ավանդության, Բարդուղիմեոս առաքյալը իր աշակերտների հետ եղել է Սյունյաց աշխարհում և քարոզել Գորիսի տարածքում։ Հայաստան գալուց Սուրբ Թադևոսը իր հետ բերել է մի բաժին այն յուղից, որը Հիսուսը փոխանցել էր առաքյալներին, իսկ Սուրբ Բարդուղիմեոսը իր հետ Հայաստան է բերել Աստվածամոր պատկերը։ Ըստ Ստեփանոս պատմիչի, Բարդուղիմեոսը Պարսկաստանից վերադառնալիս իր աշակերտների հետ գալիս է Ատրպատական և անցնելով Երասխ գետը մտնում է Սիսականի սահմանները։ Բաղքում, Գողթնում իր առաքելությունը ավարտելուց հետո նա ուղևորվում է Հայաստանի մայրաքաղաք Դվին։ Ամենայն հավանականությամբ հայոց մայրաքաղաք գնալիս Բարդուղիմեոս Սուրբ առաքյալը անցել է Հաբանդ, ապա Ծղուկ գավառներով։ Գորիսի մյուս սրբավայրերից է Ձագեձորի վանքը, որը կառուցել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Այն, որ Գրիգոր Լուսավորիչը ներկայիս Գորիսում կառուցել է Աստծո տաճար, միայն ավանդազրույց չի վկայում։ Մատենագրական աղբյուրների հիման վրա այդ մասին վկայում է նաև Սերո Խազատյանը և ասում է, որ Գրիգոր Լուսավորիչը իր ձեռքով այստեղ վանք է կառուցել, որի ավերակը կա վանքի տապում։ Եվ այդուհանդերձ արձանագրենք, վանքը գտնվել է ներկայիս Գորիս քաղաքի 3-րդ հիմնական դպրոցից արևմուտք ընկած բարձունքի վրա, երբեմնի ավտոձեռնարկության տարածքում։ Ավագ սերնդի ներկայացուցիչները տեսել են և պատի հետքերը, և խաչքարերը։ Խնդրու առարկայի վերաբերյալ ուշագրավ դիտարկում է արել նաև Երվանդ Լալայանը։ Մի ավանդություն էլ ասում է, թե Նոր Գորիսից մի վերս դեպի հյուսիս գտնվող վանքում երբեմն մի այնպիսի զանգ է եղել, որ ձայնը շատ հեռուն լսվելիս է եղել, ուստի և ժողովուրդը սովորել է ասել «զանգը զոռ», այսինքն զանգը զորավոր, և իբր թե դրանից էլ առաջացել է Զանգեզուր անունը։ Երվանդ Լալայանը մեկ այլ առիթով կրկին անդրադառնում է այդ հարցին։ Նոր Գորիսից դեպի հյուսիս հազիվ մի վերստ հեռավորությամբ միևնույն հովտում գտնվում է մի քարաշեն գեղեցիկ վանքի ավերակ, քանդված պարսպով ու մի քանի խցերով, և այստեղ գտնվում է նաև մի սառնորակ աղբյուր։ Այդ վանքը եղել է Ձագեձորի վանքը և գտնվել է Գորիսից արևմուտք դեպի Վերին Շեն տանող ճանապարհին մոտ բարձրության վրա։ Այժմ միայն պատերի հետքերն են պահպանվել։ Մատուռը թաքնված է եղել փարթամ բուսածածկի հետևում։ Տպավորիչ էր ամենուր, պատից թափված քարերի քանդակներ էին ու ամռան արևի շողերի մեջ նրանց գույները։ Ավերակների մեջ էլ կարելի էր պատկերացնել, թե ինչքան գեղեցիկ կառույց պետք է եղած լիներ այդ մատուռը, որի հյուսիսային կողմի սրբատաշ պատից 1 մետր բարձրություն էր մնացել, մյուս կողմերն էլ ավելի ցածր էին։ Մուտքը հատակից քանդված պատի մի մասն էր, և արևմտյան կողմին ծուռ հենված էր մետրաչափ խաչքար։ Գորիսում եկեղեցի է կառուցել նաև Գրիգոր Լուսավորչի թոռը Գրիգորիսը։ Գրիգորիսը Վրդանեսի որդին էր։ Ըստ Սերո Խանզադյանի, Գորիսում Գրիգորիսը եկեղեցի է հիմնել և կոչել իր անունով Գրիգորիս։ Սերո Խանզադյանի կարծիքով ժամանակի ընթացքում գրի մասնիկը վերացել է և մնացել է Գորիսը։ Այս եկեղեցին հիշվում է 1667 թվականի մի հիշատակարանում։ Սերո Խանզադյանի սույն վկայակոչման մեջ անշուշտ վերապահությամբ ենք մոտենում այն տեսակետին, թե Գորիս տեղանունը ծագում է Գրիգորիս անվանումից, դա թերևս կարող ենք համարել որպես Գորիս տեղանվան ստուգաբանության տարբերակներից մեկը։ Հաջորդը ուզում եմ ներկայացնեմ հետաքրքիր փաստեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մասին։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին կառուցվել է 1897-ից 1904 թվականներին։ Այն շինարարական եզակի կառույց է։
Եկեղեցու շենքի կառուցման նախաձեռնողները եղել են Մելիք Հյուսեյնյանները, իսկ շինարարներից են Հայրապետը, Ալեքսանը, Դանիել Մելիք Օհանյան եղբայրները, Հայրապետ Խուրշուդյանը, Աթուն Ամին, Գրիգոր Տորոզյանը և այլոք։ Եկեղեցին 1903 թվականին օծվել է Խրիմյան հայրիկի կողմից, իսկ բացվել է 1904 թվականին, բայց չի ունեցել գմբեթ և խորան։ 1921 թվականի փետրվարին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում տեղի է ունեցել Գարեգին Նժդեհի սպարապետ օծվելու հանդիսավոր արարողությունը։ 1926 թվականին եկեղեցին փակվել է և մինչև 1960-ական թվականները օգտագործվել որպես հացամթերման պահեստ, հետո երկրագիտական թանգարան մինչև 1988 թվականը։ 1989 թվականի դեկտեմբերին եկեղեցին կրկին վերաբացվել է։ Եվ վերջում ուզում եմ ներկայացնել Սյունիքը իմ աչքերով։ Կարծես Հայաստանի ներսում մեկ այլ Հայաստան լինի, խորհրդավոր էներգետիկա ունի և ժամանակը այստեղ ասես կանգ է առել։ Գորիսի շենքերի ֆասադները միատոն են և հետաքրքիր նախշերով։ Հայտնվել ինտրովերտ, սառը, բայց միաժամանակ շատ ուժեղ Գորիսում իհարկե մեծագույն հաճույք է։ Սյունիք նշանակում է սյուներ, դրանք Մայր Հայաստանի սյուներն են, որի վրա հենված է հայոց աշխարհը։